այս օրերին ամփոփում են բոլոր քաղաքական ուժերը, տարբեր քաղաքական գործիչներ ամփոփում են 2009 թվականի քաղաքական տարին, եւ ես որպես ազգային ժողովի պատգամավոր, նաեւ Սպիտակի հանրապետական կուսակցության տարածքային կառույցի խորհրդի նախագահ, նույնպես կցանկանայի ամփոփել 2009 թվականը որպես քաղաքական տարի։ Ներքին քաղաքականության առումով ես կցանկանամ նշեմ, որ քաղաքական առումով տեղի ունեցավ Երևանի քաղաքապետի ընտրությունները, որը նախադեպ էր Հայաստանի Հանրապետության համար, եւ Երևանի քաղաքապետը այժմ ընտրովի պաշտոն է, եւ մեր կուսակցությունը այնտեղ նույնպես հաղթեց, եւ թե Երևանի քաղաքապետը եւ թե առաջին տեղակալ Տարոն Մարքայանը ընտրվեցին, ստացան մեր երևանցիների ԿՎ-ի մեծամասնությունը, ինչպես նաև ներքին քաղաքականության առումով, եթե նշենք, նաև հաշվի առնելով, որ ես տարածքային առումով եւ Սպիտակից եմ եւ Սպիտակի տարածքային կառույցի ղեկավար եմ, տեղի ունեցավ մի շատ կարեւոր իրադարձություն, որը այս տնտեսական ճգնաժամի պայմաններում եւ տարիների այս դրսեւորման ժամանակ շատ կարեւոր է, դա այն 220 բնակարանների շինարարությունն է, որը 3 ամիս առաջ սկսվեց, եւ մոտ ապագայում, տեսանելի ապագայում դրանք ենթակա են հանձման այն սպիտակցիներին, ովքեր ունեն այսօր այդ տան խնդիրը, երկրաշարժ ժամանակ կորցրել են եւ չունեն բնակարան, բնակվում են վագոն տնակներում, որոնք ուղղակի 20 տարիների ընթացքում բարոյապես մաշվել են եւ այլևս անհնար է ապրել այդ վագոն տնակներում։ Կուզեմ ողջ Սպիտակի ազգաբնակչության անունից իմ խորին շնորհակալությունը հայտնել իմ կուսակցության նախագահ, Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, որը կարողացավ այդպես հետևողական այս սկսած գործը, որը խոստումների մակարդակի էր, եւ Սպիտակում նաեւ կար այն թերահավատությունը, որ հերթական անգամ խոսացին, խոստացան եւ թողեցին գնացին, եւ այսօր, երբ որ մենք տեսնում ենք այդ կառուցված 220 անհատական բնակարանները, մենք հույսով եւ հավատով լսում ենք նաեւ ապագայի նկատմամբ։ Մենք 2009 թվականին ունեցանք բավականին բուռն ակտիվ քաղաքական անցուդարձեր, եւ դրա մեջ իր մեծ դերն ունի հայ-թուրքական հարաբերությունների բանակցությունների հաստատումը, սկսումը եւ արձանագրությունների ստորագրումը, որը այժմ ենթակա է վավերացման, ուղարկվել է վավերացման երկու երկրների ազգային ժողովներին։ Ես իմ ելույթներում նաեւ ազգային ժողովի հայտարարությունների ժամերին իմ հայտարարությունների ընթացքում նշել եմ, որ հայ-թուրքական հարաբերությունների սկսումը եւ այդ արձանագրությունների ստորագրումը դա մեզ համար շատ կարևոր է, բայց մենք այդ կարևորությունը նաև կարևորում ենք նրանով, որ դա լինի առանց նախապայմանների, որը առկա է, եւ բազմիցս մեր կուսակցության տարբեր քաղաքական գործիչներ, այդ թվում նաև մեր կուսակցության ղեկավար ազգային հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը նշել է, որ մենք այս արձանագրությունները կստորագրենք, կվավերացնենք, եթե դա լինի առանց նախապայմանների, եւ նշված արձանագրությունների մեջ որևէ նախապայման չկա։ Իսկ եթե կուզենան մեր հետ խոսել նախապայմանների լեզվով, հա, եւ տարբեր նախապայմաններ առաջ քաշեն, ուղղակի մենք դուրս կգանք այդ գործընթացից։ Այս արձանագրությունները ակտիվացրեց ընդհանուր տարածաշրջանի արտաքին քաղաքականությունը, այսինքն հայ-թուրքական ֆոնի վրա նաեւ ակտիվացավ Ղարաբաղյան հիմնախնդրի կարգավորման հարցը, եւ այստեղ ակտիվացան թե երկկողմ հանդիպումները, թե բանակցությունները, թե Մինսկի համանախագահների հանդիպումները երկու երկրների նախագահների հետ, որը նույնպես դրական միտում է, եւ մենք նույնպես կողմ ենք Լեռնային Ղարաբաղի խնդրի խաղաղ կարգավորմանը, եւ այսօր էլ այդ բանակցային գործընթացում դրված է այդ կարգավորման տարբեր սկզբունքներ, եւ մեզ համար ամենաառաջինը եւ առաջնահերթը, որ դրված է, դա Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ շնորհելու տալու խնդիրն է։ Նոր դրանից հետո մենք կարող ենք բանակցել տարբեր զիջումների կամ տարբեր ֆորմատներով այդ բանակցությունները տանելու մասին։ Այդ թուրքական արձանագրությունները կամ հարաբերությունները մեզ համար
ունեն մի քանի դրական ասպեկտներ, ուղղություններ։ Առաջինը, որ մենք ունենանք այլընտրանքային ուղի կոմունիկացիաներ դեպի Եվրոպա կամ դեպի արտաքին աշխարհ։ Մենք համար գաղտնիք չի, յուրաքանչյուր հայ մարդու համար գաղտնիք չի, որ հիմնական այդ թե ճանապարհային ուղիները, թե կոմունիկացիաները մեր հարևան Վրաստանի տարածքով են անցնում, և Վրաստանը որպես ոչ կանխատեսելի երկիր, պետություն, մենք չենք կարող մտածել, թե վաղը նրա հետ ինչ կարող է լինել։ Եվ աչքի առաջ ունենալով վրաց-ռուսական այն հինգօրյա պատերազմը, երբ որ մեզանից անկախ, մեր կամքից անկախ, այդ 5 օրվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը անուղակի գրեց 9 միլիոնից ավելի վնաս, մենք ունենք արդեն վառելիքի պակաս և այլ և այլ, այսինքն լրացուցիչ ճանապարհը և կոմունիկացիաները մեզ համար այսօր շատ կարևոր են, նույնիսկ կարելի ասել գերխնդիր են։ Եվ Թուրքիայի հետ այս ճանապարհը բացելով, ունենալով, մենք մեր վրացի ընկերների հետ, հարևանների հետ կարող ենք շփվել հավասարը հավասարի հետ։ Ես մտածում եմ, որ Թուրքիան այնուամենայնիվ պարտավոր է վավերացնի, որովհետև արձանագրությունների վավերացումը ոչ Հայաստանի, ոչ միայն Հայաստանի և Թուրքիայի խնդիրն է, այլ միջազգային համայնության խնդիրն է։ Մենք գիտենք, որ այդ արձանագրությունների ստորագրման, այսպես ասած, քավորը կամ հետևում ովքեր էին կանգնած, դրանք այն գերտերություններն են, ովքեր այսօր ամբողջ աշխարհում թելադրող են, նաև և քաղաքականություն տարբեր առումներով, և տնտեսական, և քաղաքական, և աշխարհաքաղաքական, դա Ամերիկան և Ռուսաստանի Դաշնությունն է և Եվրոմիությունն է։ Եվ այստեղ է, որ այդ երեք գերտերությունների շահերը համընկել է, և նրանք եկել են կոմպրոմիսի։ Հաշվի առնելով 2009 թվականի Ալիև-Սարգսյան այդ ինտենսիվ հանդիպումները և հաշվի առնելով նաև գերտերությունների, Մինսկի համանախագահների այն ցանկությունները կամ աջակցության աստիճանը, որ դրսևորում է այս գործընթացի ընթացքում 2009 թվականին, կարելի ասել, որ 2010 թվականը ավելի բեղուն կամ բեղնավոր աշխատանքի տարի կլինի, որպեսզի մենք կարողանանք ենթադրել, որ այնուամենայնիվ կկամի ժամանակ, մոտ ապագայում նաև, ինչու չէ, նաև 2010 թվականին, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը կունենա խաղաղ լուծում։